sih? Bana sarkımız müsna bıçanımara. Ha inç hayli kani hek zangım mama lafçi. Ավ լավա խես զանգում։ Ինչ պետք է անեմ, այդ ամորտիզատորի պրոժեներն եմ լոճում աղավոտից ոնց խի։ Մորցալ էր ախպորդ հարսնիկին սաղ ցեղով նստել եք իմ ավտոնարա։ Խեշ մաշնած դարել էր Թիֆլիս գնացող Զաֆիրը։ Հալ չկա վրան։ Աս ավտո չունեք հարսնիկ է թալու մի փսարվեք։ Ինչ ուտելու բան բերեմ, ուտելու բանը ինչ եք անեմ։ Էրեք հարսնիկի վաղ չկշտացաք։ Հայ քեզ բամբան աներ են ձեր չտված վիճինեքից բանից լցեր սունկ էդ ամոթը որն է կնիք չտեսար են լոտոյի քար հոր քուրը շանատ մասկիտակ ինչ արեց ինչքան գալյաչի քար լցես փեշերը տարավ կնես քանի օր հոր քուրը ցդի անը մնա հա ամերիկոյին եմ սպասում դեպոցի դեմն նա երեք աներ ձախից հարսնիկներ ման հա ոչնե գնայի ոչնե դրան գային Աներես խմի աներ ձակը կորցրել էր իրան։ Բոբշը միան կազմակեր վիճակ մի թշվառ օբեկտ։ Էս մաշնես ավելի մեծ էր քան այդ զալը։ Դե էսը շուտ հարսնիկ է թել չեմ սիրում։ Սալատով կշտանալի իմը չի։ Տենց գնացի մտազալ իմ ձևերով կնգաս այդ բան, մի հատ հրազդանցի մատուցողուի կար խարփոտ ձենով։ Մի անգամից տոշկեց վրաս։ Հենց կնիկս հելում էր մոր հետ բարելու գալիս էր։ Կոֆե կխմեք։ Ասի այ ես կխմեմ, բայց ինձ մի հատ դի։ Լեփլեփալով խնդրում եմ։ Գնաց եկա, բա սեր չի մնացել, բայց ես կոֆեն սերով եմ սարքել։ Ասի հա, ջեբս է փող չի մնացել, բայց կոմար կարամ մի հատ փակ բաշկա սիգարետ տամ։ Չայով այդտեղ տվի։ Ոսկե ատամներով ժպտաց։ 8-6-ի կոմերնա, բան մեկեն հարսի բարի ծուխ տվող տղան։ Ես հենդո ջան, բա քեզ հարգում եմ ախպերս, գազ մի հատ քեզ տենամ, ասի արի։ Մտանք զուգարան, բայց ամ դիմեր կային, իրար չտեսանք, բայց իրար տեսանք։ Արդեն փորոս տակացել է, բան ուզում քեֆ անեմ, բայց այդ երաժիշտներն են ոնց որ Պանխիդայի սաստավ։ Տեղում զանգի Գրիգորի Լեփսին։ Չվեկալավ SMS արի, ասի հենդոնա թազա համարնա։ Չանցավ 4 վայրկյան հետ զանգեց։ Ինքն է ակրաս բաներ Հայաստան էր եկել ծաղկաձոր, ասես քանի ձաները հալելա լիժեքս գտնեմ։ Ասի Լեփս ջան աներձակից հարսնիկն ախպերս գասեն քո ձևերով մի երկու տուն շարես մտնենք մեջ ու ուրախանանք։ Պայանդո ջան դու գիտես խնդիր չկա, ասի հոպ ապեր։ Էսի գործը։ Գալիս ես, չարչարվում ես, ժղանացած երկում ես, ճուզելով նկարվում ես մարդկանց հետ։ Գործը գործ, ընկերություն ընկերություն։ Բաջոգի 30,000 դոլար։ Ասի դե ուրեմն ընկերություն ընկերություն։ Բա ջան, բոբշում Լեփսս լիժեքով եկավ բան։ Հելավ բեմին բա իաշիսլիվի կակնիկտո ուրախցել էր որ ինձ տեսել էր դե միջով հետ ես է իրան տեսա միջով հետ տղեկն էին ինձ տեսա ոչ ոք տեսակցության օր էր այդ օրը ոչ ոք ժարի տարեց վերջում բա հենդո ախպեր ակնոցս քեզ գրեվ կդնես իասի աշկիզ վրա իր ակնոցները հենա հանես տվեց 16-ի կոմենա բան նստած սիգարետս եմ հանցնում պրոբկի մեջ մեկ է տնամ ես հարսի հեր եկավ ծող մաշած կոշիկներով պապեր եւ տեսա չսխում բաժակը դատար կա ասյո դու պարապ մնացած կնիկ չես հարսնիկը թողած բաժակ ես նայում ուսիս տմտմցրեց ատե գիշ կպա հելա ասի ձեց դու բարսությունից վախում ես բախի ասի դե հել դու սսսքս անում եմ օթերով հայ բուդու լտե հարսի ախպեր եկա մաթեմիտը տր սարոշկով քարակուսի բան բա հենդո ջան պետ չի հարսնիկա հերը սա խմել ասի ապեր այն ինչը ներկայացնում ես ես հետի ծվետ տենում եմ լավա չասիր հարսնիկա անդա երեխեքը փայլ են հավքում երաժիշտները մաշնեկից են խոսում մատուցողներն են վազվզում հերը բա երկարծիր ասի համաձայն եմ պետի գաշ կապեմ ու գլխով իջա բերնին Գլխով վիճա Բեռնին եկան վայ ույ բան հրազդանցի մատուցողուին բա չայ բերեմ ասի չէ կնիկ ասի կոշիկներ այդ հակի հելում ենք բաթորթը ասի ճամփից կառնենք բայց այդ հարսնիկիցս զաժիգալկե կքար մնաց լավ է զաժիգալկե կեմ մոշնի սկի պիվա չեմ բացա այն ամերիկոս բալես բան երեխու հետի ծյոցյան ով էր մեր դասարանի Սվետի մամա Մերիկո, բայց չես կարի մի հատ հորդ համար ծնողական ժողով սադավորես։ Խի։ Ասում եմ, խի, ազրատ հարց կա, պարտեղ բան կա, գանք ներքենք լուսամուտ բան։ Բայց խես կարճակ է։ Շոքը։
Ոնց շոկա, շոկա ծաղրի տակ կային էր, աղջիկ ժան։ Կե ամք էր այդ մի ձևի։ Հերոխոսը սապճացել։ Ոյտը վրոպեն մեկ ձեղիցըտ կծում ես էտ անտերը։ Լավ, մի նեղվի, դու գիտես, հորոց շրջապատը մորական տատուցըտ մեծա։ Վաղակը գնանք Հյուսիսային պողոտա, այդ Հյուսիսայինի վրա մետ ուժեղ հեռախոսների խանութ կա, այս թայլեյեմ, տերերի ետ է ծվետը, հեռախոսըտ կտանք կսարքեն, վերջում է մետ մոշնի բրոնի ժիլետ կկաշեն հեռախոսի, դրանից հետո ինչ ուզում ես արա, ուզում ես ֆիզկուլտի ժամին այցուկից կցի տշի, բան չիլնի։ Լավ, լավ, ես հին հեռախոսը կտանք իրանց, թազն կվեկալ ես բրոնի արած, գոհ ես։ Հա։ Ահա, ես գործս պրծա արի։ Մերիկո բալես դե դու բան արա, հել տատու տունստ է, ես վերջում կգամ քեզ կտանեմ Մերիան, լավ, ես պետք է դեմ այդ սուրմալու։ Ինչ կա։ Ոնց սուրմալու, ինչ կա։ Գլխիս մերը տես դառ է, որ ասեմ այդ բան թռնեմ տիեզեր կավատաս, պետք է պագուշկի կլվալում ար վեդրո առնամ։ Դե հել բան արա, գլուխդ կախ պատերին քսվելու գնա։ Ուշադիր էլի։ Հասուսը ուր եմ գալի, ոնց ինձ մի ամիտ ես գրե մարդուտ պտի գրե իր։ Ինչ շելեխ ես բզոտ ես, ուսո ես վերջը ոնց որ խաղնում ես, ալիքը բաներ դու, չես ժոգում է լի վատն ու լավըտ, ոչ ինչ ես կոյդ հետո գորալու կխոսըմ։ Մերիկո, արի բալես, արի կես կտանեմ տուն, թկաց ազարած սիրում վեդրո։ �